Բարև ձեզ հարգելի հեռուստատեսողներ, եթերում համայն կապատկերն է։ Ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններ։ Թեմայի շրջանակներում իմ զրուցակիցն է Հայաստանի Հանրապետական կուսակցության Գեղարքունիքի տարածքային ցուցակով առաջադրված ազգային ժողովի падգամավորի Թեկնացու եւ ներկայումս գործող ազգային ժողովի падգամավոր Կարեն Բոթոյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բոթոյան, արդեն բավականին օրեր են անցել նախընտրական քարոզարշավի մեկնարկից սկսած, դուք արդեն բավականին համայնքներում եք եղել, հանդիպել եք ընտրողների հետ, ինչ տրամադրություններ ունեն ընտրողները և ինչ խնդիրներ են հիմնականում բարձրաձայնում, խնդրեմ։ Շնորհակալություն նախ Սուրեն ջան, շնորհակալ եմ հրավերի համար, արդեն 13 օր է քարոզարշավը մեկնարկել է, մենք ակտիվ հանդիպումներ ենք ունենում ժողովրդի հետ և ըստ իս ես կարևորում եմ մեր քարոզարշավի որակը, քանի որ մենք պահում ենք օրենքի տառը, կոռեկտությունը, հիմնականում խնդիրների մասին, որոնք բարձրաձայնվում են, մենք տեղյակ ենք, դրանք սոցիալական են, արդարացիորեն բարձրացող խնդիրներ են։ Այսինքն դուք գիտեիք այդ խնդիրների մասին, մինչև հանդիպումներն էլ։ Սուրեն ջան, իմ կարծիքով բոլորը գիտեն խնդիրների մասին, ուղղակի այստեղ մենք մեր անմիջական շփումների շնորհիվ մենք բացահայտում ենք ավելի մանր խորքային խնդիրներ։ Բարձրաձայնում են խնդիրներ մարդիկ, որոնք հիմնականում գյուղաբնակ են, այո։ Ու այդ խնդիրները, ոնց որ հասկանում եմ, կապված են ոռոգման ցանցի հետ, սոցիալական, հիմնականում սոցիալական խնդիրներ։ Իսկ կուսակցությունը, հանրապետական կուսակցությունը իր նախընտրական ծրագրերում ինչպես է տեսնում այդ խնդիրների լուծումը։ Սուրեն ջան, երեք վարչապետ, հանրապետության վարչապետ աշխատանքային այցով գտնվում էր Գեղարքունիքի մարզում և նա հանդիպումներ ունեցավ ժողովրդի հետ, համայնք եկավները և հստակ ներկայացրել։ Դուք էլ էիք ներկա։ Այո, այո, և հստակ ներկայացրել ապագա 5 տարիների մեր անելիքները, մեր գործառույթները։ Ինչպես գիտեք, երկրի նախագահը, երկրի կառավարությունը, վարչապետը բազմիցս նշել են, որ մեր կյանքը պետք է սկսեն գյուղից, մենք իրավունք չունենք մեջքով դառնալ դեպի գյուղը։ Եվ երեկվա վարչապետի առած հայտարարությունները, ծրագրերը վկայում էին այդ մասին։ Ինչ էր առաջարկում վարչապետը, ինչպեսի դիրքորոշում էր հայտնում նա։ Գյուղը պետք է ունենա իր զարգացման ծրագրերը։ Բոլորս գիտենք, որ գյուղերում կան սոցիալական խնդիրներ, աշխատատեղերի բացակայություն կա, ոռոգման ջրի հետ կապված, խմելու ջրի և այլն և այլն։ Որտեղից պետք է սկսենք մենք։ Նախ գյուղը պետք է համայնքապետը, պետք է իմանա իր բոլոր խնդիրները, պետք է իմանա իր բյուջեի, այսօր ինչքան է, վաղը ինչքան է դառնալու, և պետք է ունենա ծրագիր, թե ինչի է ձգտում նա 5 տարի հետո հասնելուց։ Մեր կառավարությունը, մեր վարչապետը, մեր երկրի նախագահը կանգնած են այն համայնքի կողքին, որտեղ համայնքապետը բերք վերցնի իր վրա։ Հստակ նախանշված են դրանք բոլոր ծրագրային դրույթներում, օրինակ գյուղական համայնքներում զարգացման հինգամյա ծրագրերը, դուք ինչպես եք գտնում փոքր գյուղեր և այլ, դա հնարավոր է, առաջիկայում էլ խոսում ենք, չէ, խոշորացման ծրագրերի։ Այո, մեր մոտ, մեր մարզում հիմնականում գյուղատնտեսությամբ զբաղվում մեր մարզի բնակչությունը և երեք վարչապետը հայտարարեց, որ Հայաստանում ներդրվում է հալալի ինստիտուտ, որը հնարավորություն է տալու, մեծ հնարավորություն է տալու տեղում ստեղծել արտադրանք և արտահանել և ներմուծել իրան, ստեղծվելու է ազատ տնտեսական գոտի, ստեղծվելու է ընկերություն, որոնք զբաղվեն իմպորտով և էքսպորտով, և մեր գյուղացին հնարավորություն կունենա, մեծ հնարավորություն կունենա, ըստ իս իր ապրանքը յուրացնելու է շուկայում։ Տնտեսական առաջընթացի մասին են խոսում, ինչպես գիտենք, վարչապետը ևս դրա մասին արձագանքեց, այ ինչպես ենք մենք տեսնում բիզնես ոլորտին ներգրավել տնտեսության առաջընթացի մեջ, ինչպես նաև պետության զարգացման մեջ։ Զարգացումը, ըստ իս, պետք է սկսենք նախ օրենքներից, մենք պետք է բարելավենք դաշտը, բիզնես դաշտը, ներդրողը պետք է վստահ լինի գումարը դնելուց բիզնեսի մեջ, ինքը ապահովագրված է պետության կողմից։
Եվ այսօր մենք ունենք օրենք, գիտեք, որ ճամբարակը եւ վահանը համարվում են սահմանամերձ գոտի, այնտեղ լրիվ ուրիշ հարկային արտոնություններ կան, կարող են օգտվել, մենք մեր երկրի վարչապետը, մեր կառավարությունը ասում է, մենք ստեղծում ենք պայմաններ, որպեսզի դուք ինքներդ զարգանաք, իսկ զարգացման համար ինձ թվում է առաջի պայմանը կլինա, որպեսզի բարենպաստ պայմաններ ստեղծվի։ Խոսենք նաև մեր մարզի զբոսաշրջության ոլորտից, այո, մարզում ինչպես եք տեսնում զբոսաշրջության զարգացման պոտենցիալը։ Գաղտնիք չէ, որ Սևանը համարվում է հանգստյան գոտի, եւ այսօր մեր կառավարությունը արել է մի քանի քայլեր, որոնք նպաստելու է զբոսաշրջությանը։ Կոնկրետ օրինակ Ռուսաստանի քաղաքացիները իրենց ներքին անձնագրերով կարող են ազատ ելումուտ անեն Հայաստան, եւ մենք հույս ունենք, որ դրա արդյունքում կրկնապատկվի զբոսաշրջությունը միայն Ռուսաստանի կողմից։ Խոսվեց նաեւ այլընտրանքային էներգիայի աղբյուրներից ինչ որ ջերմոցային տնտեսություններ ստեղծելու մասին հանդիպման ժամանակ, դա հետ կապված կուզեի մանրամասնել։ Մեծ մասնիկում պլանավորել են արդեն դնել այդպիսի այլընտրանքային հոսանքի կայաններ, որոնք արևից կստանան էներգիա, իսկ ջերմոցային տնտեսություն ևս նախատեսված է, եթե չեմ սխալվում, Նորադուսում, Քյավառի տարածքում նախատեսված են, որպեսզի ստեղծվեն ջերմոցային տնտեսություններ, եւ ես կարծում եմ, եթե մենք ունենանք ցանկալի արդյունք, դա միանգամից սնկի պես կարելի է զարգացնել, շատացնել մարզում։ Երեկ նաեւ վարչապետը հայտարարեց, որ մենք ունենք արդեն 3,200,000 դոլարի ծրագիր, մենք գիտենք գումարի տեղը, մենք գիտենք դա ոնց պիտի, ինչ ծրագրերի վրա պիտի ծառայի, եւ դրանից, եթե չեմ սխալվում, 45 միլիոն դոլարը ուղղված էր Գեղարքունիքի մարզին, որն էլ իր հերթին բերում է նաեւ հավելյալ աշխատատեղերի, նոր աշխատատեղերի ստեղծման։ Մեր կառավարության, մեր պետության ուշադրության կենտրոնում է ոչ միայն նաեւ սոցիալական ոլորտը, նաեւ մշակույթը, առողջապահությունը, մենք երեկականատեսի անք նոր վերանորոգվող Գավառի թատրոնի շենքին, որով բոլորովին մոտ ժամանակներս կանձնի շահագործման, մենք երեկյան Սևանի նոր կառուցվող հիվանդանոցի շին հրապարակում, եւ հուսով ենք մինչեւ 18 թվականը մենք կտեսնենք այդ նոր հիվանդանոցը, մենք եղանք ճամբարակի հիվանդանոցը, այսինքն ոչ միայն գյուղատնտեսությունը մեր ուշադրության կենտրոնում, այլ բոլոր ոլորտները։ Առաջիկայում դեռ ունենք օրեր նախընտրական քարոզարշավ, ինչպես եք պատրաստվում անցկացնել առաջիկա օրերը։ Ցավոք մնացել է երկու շաբաթ ժամանակ, եւ սա ես ցավով եմ նշում, որովհետեւ ֆիզիկապես չեմ կարող լինել բոլոր համայնքներում, եւ դուք այսօր տեսնում եք բնակլիմայական պայմաններն էլ թույլ չի տալիս հանդիպումներ կայացնել, եւ օգտվելով առիթից ես կուզենայի դիմել մեր ազգաբնակչությանը, մեր մարզի բնակչությանը, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ես մեծ ցանկություն ունեմ հանդիպել բոլորիդ հետ, ես ուզում եմ լինել բոլոր համայնքներում, բայց ես կարծում եմ 10 օրվա, 12 օրվա մեջ դժվար թե կարողանամ բոլոր համայնքներում լինել, ուստի խնդրում եմ ներողամիտ եղեք եւ փորձեք ըմբռնումով մոտենալ ինձ։ Մամուլում լուրեր էին տարածվել, որ ձեր եւ մյուս թեկնածուների միջև ինչ-որ անախորժություններ էր տեղի ունեցել, ինչ-որ ընդհարումներ էր տեղի ունեցել, դրանք համապատասխանում են իրականությանը, թե ոչ։ Բազմիցս երկել եմ այդ լուրերը, եւ քանի որ ես այսօր այստեղ եմ եւ ժողովրդը հնարավոր նաեւ այս ալիքով ինձ լսի, հնարավորություն ունենամ, ես կուզենամ եւս մեկ անգամ բացառեմ այդ գերացները, եւ ասեմ, որ նշված բոլոր թեկնածուների հետ մենք ունենք նորմալ ընկերական, կուսակցական ընկերական հարաբերություն, ինչ գրել են, ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, որ ոչ մեկը չի համապատասխանում իրականությանը։ Շնորհակալություն, եւ նաեւ ընտրության հետ կապ, ընտրության օրվա հետ կապված կարող եք, եթե ասելիք կա, դիմեք մեր ընտրողներին։ Սիրելի ժողովուրդ, ես կոչ եմ անում ձեզ բոլորին ապրիլի 2-ին ակտիվ մասնակցել ընտրություններին, որովհետեւ ապրիլի 2-ի ընտրություններից է կախված մեր հետագա 5 տարիների
աշխատանքը, մեր երկրի ճակատագիրը։ Դե ինչ այսքանը, սիրելի հայրենակիցներ, մեր եթերաժամը մոտեցավ իր ավարտին, շնորհակալություն պարոն Բոթյան, մենք դեռ կհանդիպենք, ցտեսություն։